2025 թվականի նոյեմբերի 19-ին Pan Armenian TV-ում կներկայացվի Յուրիշի Ենթենեպի սերիալի 19-րդ սերիան, որը խոստանում է լինել սեզոնի ամենահուզիչ զգացմունքային մասը։ 10 տարի առաջ Արշակը Շուշանը դժվարությամբ հասան Ամերիկա, երդվելով չվերադառնալ Հայաստան մինչ չհասնեն իրենց նպատակներին, սակայն ճակատագիրը միջամտում է, Շուշանը շուտ հեռանում է, թողնելով Արշակին իրենց դուստր Արին միայնակ։ Արշակը տարիներ շարունակ փորձել է վերադառնալ, բայց զսպում էր երդումը, եւ ահա նորությունը, որ նրա քույրը զոհվել է։ Ավտովթարում Երանում ստիպում է նրան խախտել խոստումը ուղղորդվել տուն, ճանապարհին նա հասկանում է, որ կյանքը ուժեղ է մարդու կամքից, հանդիպումները կարող են լինել անսպասելի ու ճակատագրական, այս սերիան բացահայտում է զգացմունքների խորությունը, լցնում սրտերը ջերմությամբ, որ հայրենիքի յուրաքանչյուր անկյուն միշտ սպասում է իր մարդկանց, Յուրիշի Ենթենեպին շարունակում է գոհացնել դրամայի, հերոսների անկեղծ հմտորեն բեմադրության համադրությամբ, թողնելով հույսի մարդկային արժեքների զգացողություն։